Բարձր գրականություն Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Բարձր գրականություն շարքի հերթական հաղորդման շրջանակում գրականագետներ Արքմենիկ Նիկողոսյանն ու Արմեն Ավանեսյանը զրուցում են Գագիկ Սարոյանի «Բացիկներ» բանաստեղծությունների ժողովածուի մասին։ Վաղուց հետևում եմ Գագիկ Սարոյանի պոետական ընթացքին և մի այսպիսի հետաքրքիր օրինաչափություն եմ նկատելա, բաց դուռ, տարածական ծաղիկ, դիցաբանական ապագա, լրումը խճապատկերի այլածաղկում, ժողովածուների վերնագրերն եմ հիմա թվարկում և տեսնում եմ այս հրատարակությունների մեջ մի մեծ այսպես անջրպետ։ Դիցաբանական ապագան հեռավոր 2012-2013 թվականներն է լույս տեսել և ահա իրար հետևից գրքեր, ընդ որում, եթե նախորդ գրքերը շատ այսպես բարալիկ դասական բանաստեղծության ձևաչափով են տպագրված, հիմա գործունենք իսկապես մեծադիր գրքերի հետև, նրում է խճապատկեր և այլածաղկում է և բացիկներ ժողովածում, որ հրատարակել է Արմը հրատարակչությունը, բավական ստվարածավալ է, ընդհանրապես նրանք, ովքեր հետևում են Facebook-ում Գագիկ Սարոյանին և սիրում են, տեսնում են, որ գրեթե օր չկա, որ առնվազն մի 6-7 բանաստեղծություն չհրապարակվի։ Մտերի մեզ հետ դու Գագիկի Արմեն, ի՞նչ ընթացք է սա պոետի, բացվել է միանգամից, ինչպես ասում են, պարապ է մնացել, չգիտեմ, մուսա հեռուներից այցելել։ Ես կարծում եմ ստեղծագործողների մեջ այդպիսի մի բան կա, երբ որ նոր երակ է բացվում, ասենք նույն Համոսայանի տարբերակը չմոռանանք, որ մինչև 50 տարին լրիվ ուրիշ բանաստեղծեր, 50 տարեկանից հետո լրիվ ուրիշ բանաստեղծ տարբերակը մի քիչ այլ է, նկատի ունեմ ստեղծագործական, այսպես ասած, նոր երակ բացվելու, նոր տարածք ինքն իր համար բացահայտելու, դա մի շարք հարցերով կարող է պայմանավորված լինել, այդ թվում նաև ապրած օրվա կենսապաստով պիտի նկատի ունենանք, որ այսօր Գագիկ Սարոյանը բնության մերձ շատ ժամանակ ունի եւ անցկացնում է բնության մերձ, ինչը կարող է եւս օգտակար լինել եւ նշանակալի լինել իր համար, որովհետեւ որ տեսնում ենք իրոք բնությունը հենց այդ ծաղկումը, հենց այդ նույն այլածաղկումը կամ հենց այդ խճապատկերը կամ խճաքարը կամ ամեն ինչը իր ստեղծագործության մեջ, ինչպես գետի ափին աճած հայրենասեր ուրցը եւ այլն, այդ ամեն ինչը իր պատկերն է, հենց ասում էլի շատ կարեւոր դեր ունի Գագիկ Սարոյանի բանաստեղծության մեջ եւ անպայման կան նաեւ ներաշխարհի հոգու խնդիր, որը արդեն գրողի լաբորատորիան նոր ձեռքբերումներ է ունենում իր ապրած կյանքի ընթացքում, կա այո այսօր Գագիկ Սարոյանի պարագայում բավականին բեղմնավոր գրիչ եւ փառք Աստծո, որ այդ բեղմնավոր գրչի հետ գալիս է նաեւ լավ որակ, սա շատագրության վտանգ չի իր բոլոր հետևանքներով բացական։ Դեռևս ոչ, բայց եթե ստեղծագործողը, այսինքն քայլ առաջ է կատարում, եթե ասենք ձեր ասած հատկապես վերջին 3 գիրքը, ես մեկ առանձին փուլի մեջ եմ դիտարկում, ինքնին հասկանում, հա, եւ եթե ասենք տեսնում ես գրքից գիրք փոփոխություն, նոր բանաստեղծական տարածքի նվաճում, նոր գյուտ, թե բանաստեղծ ինքն իր համար այդ գյուտը կատարում, թե ընթերցողն է իր համար կատարում այդ գյուտը, եթե սա կա, եթե կրկնի բանաստեղծը ինքն իրեն, բայց չէլ կարող հեռանալ իր նախկին ասածից կամ նախկին ստեղծած, եթե դրա վրա պիտի չավելացնի, դա դառնում է արդեն շատագրություն։ Այն դեպքում մի հետաքրքիր բան կա, ոչ միայն ընթերցողը պետք է մարսի գրողի յուրաքանչյուր նոր գիրք, ոչ միայն գրաքննադատը պետք է մարսի ինչ-որ արժևորի ընթացքի մեջ, այլ նաև իմ կարծիքով գրողն ինքը անպայման հասցնում է պոեզիայի տպավորությունը քո գրքից գիրք, հասցնում է Գագիկ Սարոյանը մարսել իր նախորդ գրքերը եւ նոր ձեռնամուխ լինել նորին, եւ ընդհանրապես ինքը գրքերով մտածող է, թե պարզապես գրում է, հետո ավակում է։ Չէ, կարծում եմ գրքերով մտածող է եւ ընդհանրապես որոշակի, այսպես ասած, շրջանագծերով ասեմ, հա, մտածող է, որովհետեւ եթե մենք նայենք այնտեղ իր գրքերում կան նաեւ ցիկլային բանաստեղծական շարքեր, որոնք կարող են նաեւ պոեմա նման արժեքներ ունենալ, որոնք մինիմալիզմից են գալիս, կան փոքրիկ հատվածներ, որոնք առանձին միավորներ են, եւ թվագրում է, այո, բայց դրանք եւ առանձին միավորներ են, առանձին արժեքներ են եւ ստեղծագործության մեջ են հետաքրքիր։ Շատ շատերը կարող են այդ իր թվագրած այս բանաստեղծական շարքերը եւ այսօր էլ տեսնում ենք նման բան կա, առանձին գրքեր դարձնել 120 էջանոց, 150 էջանոց կամ 80 էջանոց։ Առնվազն հիմա այս բանաստեղծական գրքում մի 7 գիրք կա։ Այո, բայց քան բանաստեղծը ունի, այսպես ասած, ցիկլային մտածողություն եւ այս այն քիչ դեպքերից էլ, երբ որ խմբագրելով, աշխատելով, ես տեսնում եմ, որ գրողը բերել է ինձ կառուցված գիրք է տալիս։ Քննարկումներ լինում են, մի փոքր կարող է տեղաշարժի հետո առաջի բառափոփոխության, սա խմբագրական աշխատանք է, բայց ինքը արդեն իսկ մատուցում է աշխատված գիրք։
Այսինքն ինքը ունի գրքի պատկերացումը, կարողանում է բանաստեղծը գիրք ստեղծել, այսինքն նշանակում է կարողացել է մարսել իր գրածը։ Այ սա է, որ շատ քիչ բանաստեղծներ այսօր կան, պիտի Ներսես Աթաբեկյանի անունն էլ տան, որովհետև ամբողջությամբ կառուցված, աշխատված գրեթե գիրք տվեց, երբ որ ժամանակին հրատարակեցին նրա երկրապտույտ ժողովածուն, և էլի տեսնում ես, որ շատ ավելի կազմակերպված գրողի հետ գործ ունես։ Ոչ միայն կարողանում է մարսել, այլ ինքը գիտակցում է, թե ինչ է անում գրողը։ Ինչ է անում։ Գիտակցում է, որ գիրք է ստեղծում, գիտակցում է, որ ինքը իր գեղագիտությունն է, ինքը գիտակցում է, որ ինքը այսօր ոչ թե ծափողություններ է խլում, լավ գովեստի խոսքեր է խլում, ինքը ոչ թե ուշադրություն է խլում ուրիշից, այլ ինքը այդ նույն ծափողություններն է բաշխում բոլորին, ինքը այդ նույն ուշադրությունն է բաշխում բոլորին, ինքը այդ նույն իր ներսի գեղեցկությունն է տալիս բոլորին, սա է ամբողջ խնդիրը։ Եվ Գագիկ Սարոյանը հենց այս տեսակի, դրա համար բացիկներ, որովհետև ինքը ուղարկում է իր ներսի ունեցածը նման, պիտի բացիկները դնես նույն մեղուների կողքին, միսակ մեծ արենցից զգացողությունն եմ ասում, հա, նույն ասենք նավակների բանաստեղծ անգամ այդ իր մեջի եղած այդ ամբողջ այդ հարստությունը սրտանց տալիս է, սերը առատ է, հոսք է, դրա համար ինքը սերը գրի է վերացում և տալիս է բոլորին։ Այս վերջերս Facebook-ում բնորոշման հանդիպեցի Գագիկին ուղված Ոսկե բերան։ Որքանով է սա իր պոեզիայում կարևոր ցուցիչ, որովհետև եթե համադրելու լինենք այս վերջին երեք գրքերը, թվում բացիկները իր 90-ականների վերջի բանաստեղծությունների հետ, մի որոշակի ակասականություն կա, կամ չափազանց մինիմալ է և տարածության մեջ և ասելիքի խտության մեջ, դա նկատելի էր բոլոր գործերում, կամ դիմում է այսպես ծավալուն ժանրերի, օրինակ այս գրքում ընդգրկված են նաև բալադներ, ժանրի վերարտարծում, ասենք վերաձևում, ասենք որտեղ բալադա այն ամենենին ունի իր կանոնը, չէ՞, բանաստեղծությունը բնորոշ խոհին զգացմունքի բացահայտմանը զուգահեռ պետք է նաև սյուժետային որոշակի ընթացք։ Այդ առումով արդյոք այս մյուս բանաստեղծություններն էլ բալադներ չեն։ Ինչ է ժանրային ուզածը և այդ Ոսկե բերանությունը, սիրուն ասել ամեն ինչի մասին, ամեն մի հասարակ բանի մասին, որքանով է բնորոշ այսօր Գագիկ Սարոյանին, անհամար եթե իր նախընթաց շրջանի գործերը ավելի զուսպ են և պատկերները շատ ավելի զուսպ ու տեղին, հիմա անթատ պատկեր, անթատ համատություն, անթատ հույս։ Ես կարծում եմ, այդ Ոսկե բերանությունը գալիս է նրանից, որ Գագիկ Սարոյանի այս վերջին երեք ժողովածուներում հատկապես տեսանելի է նաև մեր էթնիկ, մեր պոեզիայի միջնադարյան չափերին, ակունքներին մոտենալու բանաստեղծի ձիրքը, միտումը, որ նա փորձում է վերադառնալ մեր կողթան երգերի զգայական ընկալմանը և դրա նորովի վերաձևմանը, և այդ իմաստով պատահական չէ, որ նորից նշեցի բնության, այսպես ասած, ներկայությունը, որ շատ կարևոր է, այո, երբեմն տանում է աբստրահման բանաստեղծը, անթատ պատկերը պատկերի հետևից գեղեցիկի առումով տանում է աբստրահման, բայց Գագիկ Սարոյանի մեծ ձեռքբերումը այն է, որ այդ պատկերը գալիս է անմիջական կյանքից, վրսնահարվածը ոչ միայն գունեղ է, այլ նաև կենթանություն է ստանում, և աբստրահումի մեջ կա շատ կոնկրետություն, կա որոշակի պրագմատիկ, և տեսնում ես, որ ապրումը դառնում է քոնը, և որովհետև դու բացահայտում ես, ահա, այդ ապրումի հրճվանքը։ Բայց շատ են իրենը այդ ապրումները։ Կան իրենն են, բայց շատ շոշափելի է դառնում աբստրահումի մեջ, և հակառակը ներերություն, որ հատկապես բալադներում տեսնում ես, կան կենցաղային պատումներ, պատկերներ, այդ բալադները բանաստեղծը նաև նորորյա նովելներ է, այսպես ասած, համարում, որովհետև իրոք և սյուժետիկ տարը կա, և նովելային որոշակի հետաքրքիր կառույցներ կան, բայց տեսնում ես, որ ահա կենցաղային, ասենք սիրելիի հետ ձուկ ճաշակելու մի պատկեր է, կամ ասենք ավտոյի մեջ գնալու մեքենայից, այո, հանդիպելը, ասենք կարող է շատ հետաքրքիր առօրեական դեպքը և դիպվածը վերցնել և բանաստեղծության վերացնել, այստեղ էլ առօրեականության մեջ այնքան է կարողանում գեղարվեստ մտցնել բանաստեղծը, որ այդ առօրեական կենցաղագրությունից բարձրանում է, արժեք է ստանում ստեղծագործությունը, մի խոսքով, եթե ասենք երկու անհամատեղելի փայտի ծայրերը բանաստեղծը շրջողակում է և միացնում է իրար, այսինքն աբստրահումի մեջ բերում է շատ կոնկրետիկա, պրագմատիզմ, կենսականություն և հակառակը, այդ առօրեականի մեջ, այդ կենցաղայինի մեջ կարողանում է այնքան ոգեգենություն մտցնել, բանաստեղծություն կա ամբողջ Գյումրիի կենցաղը ուղղակիորեն պատկերում է, սկսած ինչով են զբաղվում առևտրից, մյուսից, փողոցի խոսակցությունից, այ հենց սա է ամբողջ խնդիրը, որ բանաստեղծը ոչ թե դա կատարում է որպես լրագրային որևէ ռեպորտաժ, այլ ոչ, բանաստեղծը դրան իր զգայական, իր ներկայությամբ, իր որակումով և բանաստեղծության մեջ առկա կենցաղային փաստին ոգեղեն շուկ տալով
կարողանում են վերածել բանաստեղծության։ Քանի որ բաժինները տարբեր են, հոգեմետ տաղեր, բացիկներ, ոչինչ չեր ուշում, բարի լույստիկի, միշեցի, չգիտեմ, եթե եւ այլն եւ այլն, եւ յուրաքանչյուր շարքում մոտ 50-60 երբեմն 100 բանաստեղծություն կա, այսպես 3 տողանոց, 10 տողանոց, 4 տողանոց, ընդորում են բաները, որ նշեցիր, առանձնահատկությունները եւ կենցաղային, եւ քաղաքական, ինչ որ տեղ, եւ շատ ինտիմ, երբեմն դառնում են բանաստեղծություն, որպեսի պատկերացում տան երևի ամեն տեղից մի կտոր կարդամ, շարունակենք, հա, երևի դրանց մեկնաբանության վրա։ Օրինակ, սա առաջի բաժնից է, լուսադեմին մեկը քեզ դուրս կանչեց, ոչ հրդեհեր, ոչ մահ, ոչ էլ անծանոթ էր ճամփորդ քեզ վերհիշել, լուսադեմ էր, ցողներ իջնում խոտին, աղեկը տուր որպես մի հայեցում, կամ տխրադալուկ ասես տերյան քամի քեզ գրկում է ցավով եւ գուրգուրում որպես անհաս կարոտ։ Այս մի բաժնի յուրահատկություն արտացոլող օրինակ, ասենք տիկնոջ ծոնված ինչ որ բանաստեղծությունների շարք, բարի լույս տիկին, ըստ ժանրի կանոնի ես խաղալու եմ ձեր օկու հետ, գովերքելու եմ ձեր սիրտը, ձեր ուսերը, ձեր մանիկյուրը, ձեր ձախծունկը եւ անշուտ ձեր օկին, որի հետ խաղալու եմ զգուշորեն, կամ ասելու եմ քեզ շարքից, նորից ծովը հիշեցի զմայլելի կարմիր կակաշների ծփանքը մայրամուտի եզրին, այն կողմում գիշեր է, ասելու եմ քեզ, այն կողմում է սերը, որտեղ մեկը երազում է, որ մյուսը ծաղկի ալիքներին։ Ահա, երբ որ թերթում ես բոլոր շարքերը, բացիկներ ժողոված ու Գագիկ Սարոյանի, դվում է, թե սրանք մի մարդու գրածներ են, որը ցանկանում է բանաստեղծականացնել իր տեսած, ապրած, իր իրականացած ամեն պահ։ Ենթադրենք նստած է, դա պետք է բանաստեղծականացվի։ Գլուխը թեքեց եւ տեսավ անստուղ մի աղջկա, պետք է բանաստեղծականացվի։ Խմեց մի բաժակ սուրճ, դա պետք է բանաստեղծականացվի։ Սուրճը խմելուց հետո նայեց ծառերը եւ տեսավ ինչ-որ գեղեցիկ տերևներ կամ մրգեր, պետք է բանաստեղծականացվի։ Հիշեց այդ պահին մորը կամ չգիտեմ ինչ-որ մի կնոջ, հիշեցի շարք ունի, հիշեցի շարք ունի, դա պետք է բանաստեղծականացվի։ Սա միտում է ամեն ինչ բանաստեղծականացնելու, չէ՞ որ սրա մեջ կա նաեւ ամեն ինչ բանաստեղծականացնելու չէ, ներերություն ընդհատեմ ձեզ հենց այստեղ։ Եթե այդպես է եւ ամեն ինչ բանաստեղծական է, այդ դեպքում ի՞նչ գործ ունի բանաստեղծությունը։ Ես հենց այստեղ եմ գրքում նաև փոքրիկ, այսպես ասած, նախաբան եմ գրել եւ հենց այդ տիտանկյունով եմ նմանակերպ նայել, որ Գագիկ Սարոյանի խնդիրն է գեղագիտական իդեալի իր փնտրտուքը։ Եվ անընդհատ իր մոտ փնտրտուքի, այսինքն այդ փնտրտուքը անընդհատ նաև հաստատվում է, սրա խնդիրը չի։ Այսինքն գեղագիտական իդեալին անընդհատական ներկայությունը, ասեմ, երևի թե ոչ թե փնտրտուքը, եւ հենց դրանով է առաջնորդում, որ յուրաքանչյուր իր ապրած օր, իր ապրած պահ, իր ապրած մի վարկյանն անգամ բանաստեղծը փորձում է վերարտադրել իբրև գեղագիտական իդեալի, որովհետև ունի պարտավորվածություն եւ ունի այսօր այն գիտակցումը ըստ իս բանաստեղծը, որ լավը, լուսավորը այսօր այնքան խոցելի են դարձել, որ դրանք հոգատարության կարիք ունեն։ Եվ եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որ Գագիկ Սարոյանը հոգատար է գեղեցիկի հանդեպ, լավի հանդեպ, եւ այսօր նայում ենք, չէ՞, վերջին շրջանում ես անընդհատ կրկնվում է եւ եսի վրա ավելորդ ուշադրություն են դարձնում իր մի շարք բանաստեղծներ։ Գագիկ Սարոյանը իր եսից հաճախ հոտարվելով, չնայած այդ ես անպայմանական այս գրքում, բայց երբեմն սկսում է իրեն իսկ կողքից դիտարկել, ինքն սկսում է իրեն իսկ ներկայացնել բանաստեղծության մեջ, այնպես կարծես իր հերոսն է նա։ Կան վավերագրական իրողություններ, մարդկանց անուններ կան, դեմքեր կան իր բանաստեղծության մեջ, մի մասին ճանաչում ենք, մի մասին չենք ճանաչում, բայց հասկանում ես, որ վավերագրում ես սրա հիմքում կա, բայց գեղարվեստական բարձր մակարդակով է տալիս։ Այսինքն վերջին տարիներին շատերը փորձում են իջեցնել բանաստեղծության գեղարվեստականությունը, առօրեականացնել, դարձնել դա մարդու առօրյայի մի մասը։ Գագիկ Սարոյանը հակառակ ճանապարհով է գնում եւ առօրյան է մարդու գեղարվեստականացնում եւ հորդորում, որ մենք ամենք սել մեր ապրած ամեն մի պահը հենց այդ նույն գեղարվեստական գոնե զգայական մակարդակում, մեր տեսածը գոնե մեր արժևորման մեջ, մենք այդ գեղարվեստական ընկալումը ունենանք, սրանում է հենց Գագիկ Սարոյանի բանաստեղծության ուժը, գեղեցկությունը, այն հմայքը, որ միանգամից գերում է սյուժետիկ տարերը, որ օգտագործում է ըստեյության, նաև պատմություններ են այդ բանաստեղծները, անկախ իրենց ծավալից, անգամ այստեղ կարող ես հանդիպել 3 տողանոց բանաստեղծությունների, որոնք սյուժե ունեն, սա կարելի է կոչել սյուժեի հմայք, այսպես ասեմ, Գագիկ Սարոյանի առաջին շրջանը շատ ավելի էպիկական ոճի էր եւ բանաստեղծը գնում է դեպի քնարականություն, հատկապես իր վերջին այս 3 գրքերում, բայց միևնույն ժամանակ նա իր այդ էպիկ տիպաշարի նախընտրությունը որոշակի դեպքերում պահպանում է եւ դրա համար քնարականի ու էպիկականի մի հետաքրքիր նոր հիբրիդ է ստանում։ Նույն բալադը, եթե մենք վերցնենք, դասական ժանրի բալադ չէ, այդ նույն բալադը նորօրյա նովել կարող ենք ասել կամ եւ այլն պիտի ասել, որ շատ խորանան կարելի ասել ենք կարճ բանաստեղծ
հաջողությունների երկար տարբերակներն են, պարզապես այստեղ մի հին լսած պատմություն է պատմում։ Այո, կոնկրետ այստեղ կա դիպաշար, սյուժետ կա, հատկապես բալադներում է սյուժեն շատ ավելի, որովհետև եթե մենք տեսնում ենք բանաստեղծական կերպարը շատ ավելի ամբողջական է բալադի մեջ, բանաստեղծական կերպարի կոնկրետ գործողություն կա, այնտեղ ավելի բանաստեղծական մյուս գործերում, հա, այդպես ասած թվագրված ցիկլային մտածողությամբ, շղթայական անցումներով գործերում, բանաստեղծական կերպարի հոգու քարտեզագրումն ենք մենք տեսնում։ Եվ դրա համար բանաստեղծությունը Գագիկ Սարոյանի գրքերում տարբեր տեսակի զարգացումներ են ունենում, տարբեր բանաստեղծություններ ուղղահայաց եւ հորիզոնական։ Եվ հենց ինքը բանաստեղծն էլ հաճախ հմայվում է այդ իր խաղով, երբեմն կարող է գնալ դեպի ուղղահայաց, երբեմն դեպի հորիզոնական։ Կան հետաքրքիր հայրենասիրական կամ զինվորի առօրյային վերաբերող բանաստեղծություններ։ Ես կապեցի, որ հին բանաստեղծություններից մեկը ԱԿՍ ավտոմատիկ ինքնաձիգին ներառել է այս գրքում։ Սա ինչ էր, որտեվ երբ որ Գագիկ Սարյանի նախորդ գրքերին եթե ծանոթես, գիտես, որ ինքը չի սիրում նույն բանաստեղծությունը կրկնել տարբեր ժողովածություններում, որտեվ առանց այն էլ տեսանք շատ է գրում, սա ինչ որ խորհուրդ ունի։ Ես կարծում եմ անպայման խորհուրդ ունի, դրա համար հատկապես հենց բալադներ բաժնում, որտեղ գիքը ներքին կառուցվածքում ունի երկու բաժանում։ Առաջին բաժանումը դրանք այսպես շղթայական ցիկլային անցումներով բանաստեղծություններն են կամ բանաստեղծական փունջերն են, մյուսը արդեն բալադներն են, մի երկրորդ շարքը, ներքին բաժանումը գրքի այդպիսին է, եւ հենց այդտեղ է դրել։ Այդտեղ է դրել, որովհետեւ եթե մենք նայում ենք, տեսնում ենք Գագիկ Սարոյանի մյուս ստեղծագործություններում անպայման կա հայրենիքի նկատմամբ հոգու բանը։ Իս գրքում երևի բանաստեղծը զգացել է, որ եւս մեկ անգամ այդ նվիրումը պետք է բարձրաձայնվի։ Ճիշտ ասած, մենք այդ թեման չենք քննարկել, բայց կարծում եմ հենց այդ իր ցանկությամբ, այդ մտածողությամբ էլ բանաստեղծությունը զետեղել է այս գրքում։ Նախորդ տարիներին, երբ որ 3 գիրք ուներ Գագիկ Սարոյանը, նրա անունը կամ քննադատության մեջ, կամ վելուցող, ամփոփող հոդվածներում, քննադատական տեսություններում դու ես հեղինակել, եւ կարծեմ համարյա չես էլ հիշատակել Գագիկ Սարոյանի անունը, չէ՞, որտեղ համարվում էր խոստումնալից, շնորհաշատ, բանաստեղծ, բայց մի բան ինչ որ խանգարում էր իրեն ներառել լայն պարագծի մեջ պոեզիայի ընթացքի այսօր 3 լավ գիրք ունենալ արդեն այդ վերջերի գրքերի իսկապես տպավորիչ գրքեր են, պարտադրում է մեզ որպես քննադատների ինչ-որ ուրիշ արժևորման։ Որտեղ է Գագիկ Սարոյանը այսօր որպես հեղինակ բանաստեղծ մեր գրական ընթացքի մեջ, ի՞նչ միտումներ է բերում։ Շատ կարևոր բան ասեցիք ընթացքի մեջ։ Երբ որ մարդիկ ստեղծագործում են եւ ուշադրության չեն արժանանում, շատ-շատ անգամ իրենք մեկ էլ տեսնում ես չարանում են, անընդհատ բողոքում են քննադատներից, չգիտակցելով որ ախր քո գիրը դեռևս չի մտել ընթացքի մեջ։ Այսինքն Գագիկը այդ առումով սթափ է։ Գագիկը այդ առումով գիտակցել է, այս պահին հենց բուն ընթացքի մեջ է բանաստեղծության զարգացման, տեսնում եմ, որ մի շարք երիտասարդներ հետևում են նրա բանաստեղծությանը, արդեն թխում են, տեսել ես, դա եւս կա, այո, եւ այս իմաստով կարևոր է նրա բերածը։ Նա հասկացավ, որ բանաստեղծության այս ձեր ասած ոսկե բերանությունը կա բանաստեղծության մեջ, բայց այն կերպ, որ բանաստեղծը լիարժեք այդ բարությամբ, այսօր երևի թե նորից պիտի բարձրացվի, որովհետև մենք եթե տարբեր, ասենք հրապարակախոսական պոեզիա ասենք, ասենք վավերագրական պոեզիա ասենք, ասենք չգիտեմ քաղաքային պոեզիա ասենք, կամ ասենք քաղաքական շերտերով պոեզիա ասենք, անիշտ նույն բանաստեղծը ունի նաև քաղաքական դիրքեցվածքը, դիրքորոշումը, չնայած դրանք ինքը տարբեր շերտերով է ներկայացնում, նույն ձևի բանաստեղծը ունի առօրյայի եւ իրականության պատկերումը, բայց դրանք արդեն տարբեր շերտերով են ասում, այսինքն բանաստեղծը ընտրում է այլաբանությունը, բանաստեղծը ընտրում է հոգեվոր մերձեցումը Աստծո հետ, եւ Աստծո հետ շատ հաշտ է Գագիկ Սարոյանը, եւ անընդհատ մի բան կա այս վերջին օրերին զարմացնելու միտված բանաստեղծներ են հատկապես երիտասարդների մեջ, եւ ամեն ինչ անում են, որպեսզի զարմացնեն ընթերցողին։ Գագիկ Սարոյանը զարմացող բանաստեղծ է։ Լավ է։ Անընդհատ ինքը կարող է զարմանալ, թե նույնիսկ իր ստեղծածից զարմանալ, եւ մի պատկեր ունի, էլի, ասում է, եթե իմանայի այսքան դժվար է բարերից ընտրություն կատարելը, կգնա եւ հանքափոր կդառնայի։ Անկափոր է, չէ՞, բայց անկափոր է։ Ես այնուամենայնիվ որոշակի այսպես վերապահում ունեմ ինչ առումով, արմեն, որովհետև ինձ թվում է, իհարկե ճիշտ ժամանակին է Գագիկ Սարոյանի պոեզիան, այս տեսակը այսօր, որովհետև մեր լրահոսը, անգամ բանաստեղծական դաշտը, բանաստեղծությունները այնքան են լցված նեգատիվով, այլևայլ դաժան այսպես բաներով,
Լույսի բացակայություն կա եւ Գագիկ Սարյանը եւ խղճի անպայման Խղճի գուցե բացակայություն եւ Գագիկ Սարյանը բերում այդ լույս այդ խիղճը եւ այդ ոսկե բերանությունը քաղցրալեզույությունը դառնում արդեն իսկապես բանաստեղծության արժանիք վերապահումս ինչին է վերաբերում նրան որ այնպես չստացի որ մենք այս հրաշալի իսկապես բանաստեղծությունը գնահատում ենք ընդհանուր միջավայրին հակադրելով չենք հակադրում մենք այսօր էլ տեսնում ենք որ կան այսինքն գիտես սենց մի բան կա էլի յուրաքանչյուր բանաստեղծ իր հետ բերում է որոշակի մի էներգիա եւ էմոցիա Եվ որ ես ասում եմ ընթացքի մեջ է, այդ ընթացքը հենց մի քանի այդ լավագույն բանաստեղծներն են, ամեն մեկը բերած իր տարբեր ճյուղավորումներով, բանաստեղծություններով, բերած ամեն մեկը իր գեղագիտական հայացքով, բերած ամեն մեկը իր բանաստեղծության կոնկրետ գործառնականությամբ։ Ոսկե բերանություն եւ քաղցրալեզությունը, որ կա, որ ասում եք, այստեղ երկրորդական կլիներ, եթե դրա մեջ չլիներ այն կենսական, կենսափաստը, որի շուրջ բանաստեղծը հյուսել է իր բանաստեղծությունը։ Այսօր երիտասարդ բանաստեղծներ կան, վերցնում են բարարանը կամ ասենք նարեկացու տարբեր տեղերից բարերը իրար կողքի շարում են այդ քաղցրալեզվություն թվում է թե այդտեղ կա բայց տեսնես տակը ոչինչ չկա չէ որտեղ մեջը հոգի կա չէ Գագիկի բանը հոգի եւ կենսափաստ կա սա է բանաստեղծության ինձ թվում է Գագիկ Սարոյանի բացիկների որ ինքը սփռում է բոլորին եւ բաժանում է բոլորին իր սիրային բացիկները իր հոգու եւ իր կարոտի բացիկները եւ իր նվիրումի բացիկները բաժանում է քննադատության բացիկները ինչու՞ այո եւ իր քննադատության բացիկները ունեմ որ կարդան այս հրաշալի ժողովածուն Գագիկ Սարոյան բացիկներ փնտրեն գրա խանութներում, գրադարաններում եւ հետեւեն Գագիկ Սարյանին Facebook-ում, որտեվ ելի եմ ասում, նա պարբերաբար հրամցնում է իր բանաստեղծությունները ընթերցողներին։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի գրականագետ Արմեն Ավանեսյանի հետ Գագիկ Սարոյանի բացիկներ բանաստեղծությունների ժողովածուի մասին, որը հրատարակել է Արմավ հրատարակչությունը։ Սա իմ եւ իմ հյուրի տեսակետներ գրքի մասին։ Կարդացեք գիրքը եւ ձևավորեք սեփական տեսակետ գրքի շուրջ եւ ինչու՞ չէ, ունեցեք ձեր զրույցները բարձր գրականության մասին։